համաձայնել այդ իրավիճակում դառնալ նախագահ։ Որոշ մարդկանց հետ հանդիպումների ընթացքում։ Ձեր շեդարքում հաջորդում են կանչելու։ Հա, հետաքրքրվում եմ, բայց ինչ հարստվեց։ Օրինակ, բայց ոնց որ մենակ դու ես հարստալի։ Մարդուն կանչելու եք ղեկավարին 2020-ին Արցախի ԱԱՀ-ի ղեկավարին կանչելու եք հարցազրույցի հարցազրույցի։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև ոչ, Ջալալ Հարությունյանին սպասում եմ, եթե մինչև ամսի 3 ունենանք հնարավորություն, պարոն Հարությունյան պատրաստակամա գա, բայց ամսի 27-ին ենթադրում եմ մենք ունենանք հրավիրյալ, ամսի 29-ին ունենանք հրավիրյալ, ամսի 29-ի հրավիրյալը կարծում եմ ձեզ բոլորիդ գիտակրկրի։ Խոսել ենք ընդհանրապես, ինչ ա եղել, պատճառները, հետևանքները, պայթյունը նույնիսկ, ամեն ինչ խոսվելա, ամեն ինչ ոչ թե խոսվելա, փաստարկված ենք խոսել։ Այնպես չի, որ մենք պատրաստված չենք այսօրվա հանդիպմանը, և պարոն Շարամանյանը պատրաստ չէր այսօրվա հանդիպմանը։ Բայց Արցախի իշխանությունը գոնե ընդունում է իր մեղավորությունը այդ պայթյունի զոհերի հետ կապված, այսինքն հաշվի առնելով այն ոչ վերահսկելի իրավիճակը, որ ստացվեց։ Մենք ամենայն մանրամասնությամբ այդ դրվագը քննարկել ենք պարոն Շարամանյանի հետ։ Եվ այդ ամենը տեղի գտնելու ձեր անպայման, ու չի կարա փախնի, որովհետև մեր աշխատանք արձանագրվում է, և նա ոչ միայն տեսագրվում է, այլ նա փաստաթղթավորվելու է, և բացի տեսագրություններից դրվելու է նաև տեքստային վերծանված, հա, տարբերակը մեր զեկույցի մեջ, պատկերացնում եք միայն տեքստային հատվածը ինչ մեծ ծավալի աշխատանք։ Պարոն Քոչյան, նաև այդ ընթացքում Արցախի տեղեկատվական շտաբին սեպտեմբերի 19-ին հայտարարություն տարածեց, որ դասապրոցեսները նորմալ շարունակվում են, նորմալ ընթացքի մեջ են, սեպտեմբերի 19-ին դասապրոցեսները ասեցին, որ նորմալ հունով ընթանում են, խոճապի կարիք չկա, հարցեր ուղել եք, թե ինչու մարդկանց չեն տարհանել կոնե այն հատվածներից, որտեղ կարակոսներ էին, իրավիճակը լարված էր։ Ուրեմն այնպիսի հարցեր են քննարկել, որը նույնիսկ քննարկման ենթակա չի։ Պարոն Քոչարյան, բացարձակ հանրային քննարկման ենթակա չի, ինչքան էլ աչից մոտենակ այդ հարցին, ձախից մոտենակ, նույնիսկ 5-րդ ալիքի եթե դա այդ հարցը, պատասխան չունենք։ Պարոն Քոչարյան, իսկ նախագահների հարցը ևս քննարկել եք, թե ինչ հանգամանքներով նրանք ադրբեջանցիներին փակալվեցին։ Մանրամասն, այդպիսի տեղեկատվություն միայն ունի քննիչ հանձնաժողով, պաշտոնական։ Նույնիսկ քնչական բոլոր կոմիտեները չունեն այդպիսի պատասխան։ Հիմա այդ հարցերի պատասխանները քննիչ հանձնաժողովի զեկույցի հասանելի մասում լինելու են, բանկոչը։ Քննիչ հանձնաժողովի զեկույցը շատ կարևոր է։ Ինչու՞։ Որովհետև այս ամբողջի մեջ շատ կարևոր է որակյալ նյութ ներկայացնել, թեկուզ փակ։ Մեր երկրի համար է դա։ Եվ այդ նյութը ունենալու համար մենք պետք է աշխատենք։ Հանձնաժողովը ամսի 3-ին կավարտի իր լիազորությունների ժամկետը կավարտվի, բայց արդեն պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը ուզի թե չուզի իր փորձագետների հետ մեկտեղ պետք է այս ամբողջ կատարած հավաքած աշխատանքը դարձնի զեկույց, որպեսզի կարողանա լիագումար նիստում, երբ որ պատրաստ լինի, ներկայացնի լիագումար նիստին, այն դրանից առաջ որոշված կլինի ինչն ա փակ, ինչն ա բաց, որտեղ փակն էլ բացն էլ մեծ արժեք են ներկայացնելու։ Իսկ պարզեցիք, ով է… Եվ ձեզ ասեմ, բաց մասերը ենք ունեցել, նաև գիտեք, որ և վարչապետը, և Տոնոյանը ունեցել եմ, և բաց մաս, և փակ մաս, շատերին դուր են եկել, շատերին դուր չի եկել, իհարկե փակ մասի մեջ շատ… Դուք որ կայքն եք ներկայացնում։ Ես չգիտեմ, ներկայացեք, ես… Դուք որ կայքն եք ներկայացնում։ Չեմ պատասխանում։ Պարոն Քոչարյան, իսկ դուք արդեն իրենք իրենց դիրքորոշումը արդեն և ժողովրդերթը և հրապարակը տվել են քնիչ հանձնաժողովի անիմաստ աշխատանքի մասին, ինչ է կարծ տալի։ Գնացեք ձեր հրապարակումների մեջ կարդացեք։ Ո՞վ է գրել։ Դուք։ Ես չեմ ասում, անձամբ դուք որպես լրագրող։ Ձեր թերթի վերջի 10 օրվա մի հատ հրապարակումները նայեք։ Դուք պետք է շահագրգռված շատ լուրջ։ Լուրջ չի, շատ լուրջ։ Դե թե այդպես ձերքերը ցենց դրած ունես բաներ ես անում։ Ձեր հարցին չեմ պատասխանում։ Հրապարակ թերթի հարցին չեմ պատասխանում։ Ուրիշ։ Իսկ այս հանդիպման և ժողովուրդ թերթից եթե մարդ կա, հարց թող չփորձի տա։ Իսկ այս հանդիպման ընթացքում պարզեցիք, թե ով Դավիթ Բաբայանին մեքենայով ուղեկցեց Շուշի։ Շուշի չէ։ Այդ դրվագը մանրամասն քննարկվել է։ Մանրամասն։ Շուշի չեն արել, այսինքն։ Մանրամասն քննարկվել է։ Որքան է հավանականությունը։ Երբ է պարոն Քոչյան լինելու լիագմատ եկող արդեն տարվա նիստերին։ Ռուզաննաչ, չպազուրից է սկսելուց առաջ ես նշեցի, որ
քնիչ հանձնաժողովը պաշտոնական հիվանդանքության օշտված է համանդրական դիազորությունը։ Եվ որ Սահակյան դատարանի անդամը գնում է փակ սենյակ, ոչ մեկը չի ասում երբ դուրս կգա։ Հիմա զեկույցը պատրաստ կլինի, կարծում եմ, ողջամիտ ժամկետներում, բայց պետք է ունենա որակական բարձր ցուցանիշ։ Այս ժամանակ ազգային ժողովի նախագահին ես կդիմեմ արդեն ամսի 3-ին կամ ամսի 4-ին նամակով եւ կառաջարկեմ այն ժամկետը, որի ընթացքում քնիչ հանձնաժողովը կներկայացնի զեկույցը, կարծում եմ դա կլինի մի քանի ամիս հետո։ Հիմա դիմադիրներն են ազգային ժողովի նախագահին դիմել։ Ես շատ բան եմ դիմում, ես գիտեմ, Արսվիկ Մինասյանը շատ թվաբանության դասերին լավ չի գնացել։ Նա դիտում է քնիչ հանձնաժողովի ժամկետը 6 գումարած 6 գումարած 6, բայց չի կարծացել կանոն կորենքով, երբ որ առաջի 6 ամիսը տրվում է իրավունքի ուժով, հաջորդ 6 ամիսները տրվում է լիագումար նիստերի որոշումներով։ Նույնիսկ եթե այդքանը պարզ պատկերացված լինեին, անիմաստ էր այն տեսակետների sense թափահարումը, որը անում է հրապարակ թերթի միջոցով, ժողովրդ թերթի միջոցով, նու 5-րդ ալիքը հենց որ այդքան ակտիվ չի։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, որ այդ ամբողջը այն տպավորությունն էր, որ իրենց ցանկությունը, որ այսօր պարոն Շահրամանյանը այստեղ չլիներ։ Բայց արդեն ուշացել եմ պարոն Շահրամանյանի հետ, մենք 3 ժամ աշխատել ենք։ Պարոն Քոչյան, զեկույցի մասով հնարավոր համամեկ, որ կարող է այդ զեկույցից ինչ-որ քրական կորս ծնվի։ Այո։ Պարոն Շահրամանյանը ինքն էլ է խնդրում եւ դիմել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին շատ հարցերում, ուրեմն իրականացնել քննություն, գտնել իրավական լուծումները, եւ դա շատ ճիշտ դիրքորոշում է։ Իսկ Հայաստանի դատախազությունը հիմքի ունի Արցախի թեմաներով քրական գործ հարցել Արցախի պաշտպանության համար։ Ինչի՞ եմ ասում, գտնեն տարբերակներ իրավական։ Դուք չգիտեք, մեր իրավաբանները կա երկու ճյուղ։ Մեկը որ տեսնում է լուծումներ, մյուսը տեսնում է, որ այսպես գրված է եւ վերջ։ Գնացինք մեռնելու։ Մեր իրավաբանության այդ բանն է։ Պարոն Քոչյան, իսկ ով է հաջորդը հրավիրվելու ձեր հասարակության համար, կամ արդեն հրավիրվել է։ Ես դեռ չի հրավիրվել, որտեղ ես հեռախոսները գիտեք, որ մեր աշխատանքի ընթացքում չենք վերցնում։ Ես գիտեմ, որ երկու շաբթի օրը մեզ մոտ այցելելու ցանկություն ունի պաշտպանության բանակի դիվիզիա հրամանատարներից մեկը, որը շատ կարևոր է, որտեղ այդ դերվագը անդադ մեր հասարակության մեջ Արցախի պաշտպանության բանակի չի ցանկություն կա, եթե ես կարող եմ ասել, որ դա պետք է լինի հադրութի դիվիզիայի հրամանատարը։ Դրանից հետո ես ասեմ ձեզ, որ Արցախի Հանրապետության Անվտանգության խորհրդի նախկին քարտուղարն էլ ցանկություն ունի քնիչ հանձնաժողով գա։ Սամվել Բաբայանը։ Այո, Սամվել Բաբայանը ցանկություն ունի գա, եւ Ջալալ Հարությունյանին մենք շատ կուզենք, որպեսզի լսենք։ Մենք մեր վերջին նույնիսկ ժամը փորձենք օգտագործենք նպաստ, ինչքան էլ պարոն Արծվիկ Մինասյանը եւ իր գործընկերները չցանկանան, որպեսզի մենք մեր ժամկետի մեջ իրացնենք մեր լիազորությունները։ Այդքանով կեզրափակվեն հրավիրը։ Ուզենք թե չուզենք դեկտեմբերի 3-ին մեր լիազորությունները ավարտվեն։ Դրանից հետո ոչ մեկին մենք իրավասու չենք հրավիրելու կամ փաստաթուղթ բարելու։ Իսկ բացմաս կարող է լինել, պարոն Աշխենյան։ Բացմաս էլ կլինի, փակել կլինի։ Բացի քննի փակ։ Իսկ արդեն հանրության դատին զեկույցը եկող տարի կներկայացնեն։ Այո։ Ռոժաննա, դա ես ասեմ, նման մեր երկիրը այդպեսի փորձ չունի նման ցավալի զեկույցներ կամ բաներ պատրաստելու։ Քարորիա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրելուց հետո տևեց 3 ամիս, ինչեւ որ զեկույցը ներկայացրեցին լիագումար նիստը։ Քանի որ մանրամասներ չեք ծածում, պարոն Քոչարյան, կարող եք ասել, որ ձեր այդ զեկույցի հիման վրա կլինեն քրեական մոդել։ Ես այդ հարցը պատասխանեմ։ Պարոն Քոչարյան, կարող է Արցախի դատախազին եւս կանչեն, որտեւ այդ տարի շրջանում Գուրգեն Ներսիսյանին ամբողջ ոչ մեզ չենք տեսնում։ Պարոն Քոչարյան, այս չնայած մեզ իմ ասած թերթերից մեկը, թե լրագրողներից մեկը ցանկեր ուղարկել, պետք է կանչեք սրան, սրան, սրան։ Եվ ձեր ասած պաշտոնյային նույնպես, ինչու՞ չեք կանչում։ Ես պատասխանեմ ուղարկել, ես չեմ ասել, իմ օգտական ուղարկել էր, որ մենք շարժում ենք քնիչ հանձնաժողովի որոշումներով։ Կարծեմ 168-ի լրագրողներով։ Այսքան զեկույցներ եք լսել, մոտենում է ավարտին հանձնաժողովի աշխատանքը։ Լիազորությունները, ավարտին։ Հա, լիազորություն։ Դուկանակար կորենքում հստակ գրված է, աշխատանքը ավարտվում է, երբ որ զեկույցը ներկայացվում է համապատասխան լիագումար նիստի ընթացքում։ Ասած է հարցը հետևյալն է, պարոն Քոչարյան, ընդհանուր որևէ եզրահանգման արդեն դուք որպես հանձնաժողովի նախագահ եկել եք, 44-օրյա պատերազմի այս վերլուծությունը ձեզ ինչ է հուշում, ինչու Հայաստանը պարտվեց այս պատերազմում, ինչն էր հիմնական պատճառը։ Մեկ նախադասյան ոչ էլ բանով կարող եմ այդ հարցին պատասխանել, այ դա
երբ որ կավարտենք զեկույցը եւ դա մենք ամբողջությամբ կմարսենք այն տեղեկատվությունը, որ մենք ունենք այս մեր փակ տարածքում, իսկ դա հսկայական նյութեր են եւ փաստաթղթային եւ տեսագրման եւ ձայնագրային եւ տեղեկատվական բնույթի ամեն ինչ, երբ որ այդ ամբողջը մենք կհամադրենք եւ մի քիչ էլ հետ կգնանք, ինչքան էլ ուզենք թե չուզենք, նախկինից եկող ինչ որ դրվագներ էլ պետք է ներառենք այս ամենի մեջ, չնայած այդ հարցերը տրվել են, ստացվել են պատասխաններ տարբեր պաշտոնների կողմից։ Ավելին ձեզ ասեմ, եթե հիշում եք, նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը իր ծավալուն առաջին բաց հատվածում խոսեց նաև արտաքին քաղաքական դրդապատճառների մասին, որը նաև ամբողջ ծավալով կներառվի զեկույցի մեջ։ Ավուճան, իսկ արցախցիների հնարավոր վերադարձի հարցը քննարկվել է այս հանդիպման ընթացքում։ Ապավինենք մեր ժողովրդին ընձեռած ճակատագրի հնարավորություններով։ Այս պահին մենք պետք է ելնենք այն իրողությունից, որ պետք է մենք բոլորս միմյանց աջակցելով կարողանանք շտկենք մեր կորցրածը, մեր մեջքը եւ ունենանք նպատակներ։ Եվ պետք է մտածենք Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգը մի քանի աստիճան բարձրացնելու մասին։ Այն ինչ որ արվում է։ Պարոն Քոչեն, Արցախը որևէ պաշտոնի հրավիրվել է օփեր հաջողվել մասնակցել։ Երկուք Արցախի չէ, պաշտպանության չէ, բանը Տիրան Խաչատրյանը եւ Մովսես Հակոբյանը, Մովսես Հակոբյանը այսպես մի շաբաթ ուզում էր, հետո չէր ուզում, այսպես։ Բայց դուք օրենք Վարդան Օսկանյանը առանց գալու էմսի բացահայտումներ է արել։ Ամենակարևոր բացահայտումը Վարդան Օսկանյանը։ Այո։ Ես ձեզ ասեմ, ես միշտ մեջբերել եմ զորամնացականի ասածը, որ առնվազն պետք է ախմախ լինել և հրաժարվել քնիչ հանձնաժողովի ինձեռնած հնարավորությունից, ներկայանալ, որտեղ սա ամենաբարձր հարթակն է, եւ այստեղ ինչ որ կա, այստեղ ասել են ինչ որ արվեց այսօր, ինչ գիտես, ուրիշ տեղ չկա, մյուս մասերը քրեական հոդվածներ, դա ուրիշ նպատակներ ու հերանակար է ստեղծում։ Ներվերսով պարոն Օսկանյանը այսպես վախենալու դեմքով կարող է շաբաթը մեկ հերոստայգրաների առաջ ինչ որ նոր տեսակետ ասի, բայց դա արդեն հետաքրքիր չի։ Բանկ Քոչարյան, իսկ քանի որ չեք բացում ոչ մի փակագիծ, չենք իմանում վերջին ինչ պատասխան։ Մենքան բան ասացի տողատակերում։ Բայց ստացել եք հարցի պատասխանը, ինչպես Շահրամանյանին հաջողվեց ուղաթիռով Արցախից հասնել Հայաստան, բայց նախկին նախագահներին ոչ։ Այո։ Իսկ ինչու չհասան նախկին նախագահները։ Դա հաջորդիվ։ Սպասեք վերջնական եզրակացություն հրապարակում։ Շնորհակալություն։ Որ պետք է ընդունել, որ պետք է այդ հրաժարվողները պարտադիր կան, այդ օրենքը։ Չէ, օրենքը չենք ընդունել, որ ընդունած լինեինք պարոն Տիրան Խաչատրյանը եւ Մովսես Հակոբյանը պարոն Օսկանյանի հետ մեկտեղ ձերձերքի տված կգային այստեղ։ Մենք այդ օրենքը անպայման կանայինք, որովհետեւ մի քանի օր առաջ ես համագան դատարանում դատավորների մի քանիսի հետ քննարկել եմ, որտեւ շատերը շարկում են, որ դրա մեջ ինչ-որ հակասահմանադրականություն կա, բայց ես երեք շաբաթ առաջ ուրա համոզվեցի մեր դատավորների չման արդյունքում, որ ոչ մի սահմանադրության հետ խնդիր գոյություն չունի։ Դրա համար էլ այդ օրենքը, որ մշակվել է, նա անպայման հաջորդ քնիչ հանձնաժողովների հենց համար պետք է ունենա ազգային ժողովի այդ գործիքը, որպեսզի իր քննած նյութերը լինեն լիարժեք։ Շնորհակալություն։